Yatağı Production. Էլ եկողը չարազի պոպոքնու տխիլը կուտի, վերջը մը չամի չկմնա, էտել մենք պարապությունից կուտենք ամսի 12-ից հետո։ Ռամպ տամպ տիպ տիրի դիդի, հրանանայի դայի դիրի դիդի, տանայի դայի դայի, այ։ Ապեր դու ձմեր պապիկիցը ինչ ես ուզել։ Այ ես անցած տարի ձմեր պապիկին նամակ գրեցի, նամակով ինձ պատասխանեց, որոշել եմ ես տարի էլ չգրեմ։ Խի ինչ էր պատասխանել։ Ադե պատասխանել էր, գրել էր եկայես ես, ծերելուն ես, ոտելուն ես, քինաքու համար ինչ ուզում ես ստեղծի։ Ես էլ վիրավորվեցի, ազդվեցի ախպեր, ես տարի էլ մի պենելա ուզում չեմ։ Հա, դա ժամ պատասխանա տվել, բայց օբյեկտիվ ու ադեկվատ։ Հա, դա ժանովորնա, հոգեբանական տրավմա ստացա։ Աբեր, հոգեբանական տրավման որնա, որ ասենք ներքին աշխարհիդ ոտը հլորվում, հա, կամ ասենք ներքին աշխարհիդ ոտի ամենապիճուր մատը սեղանի ոտովն ես տալի, այդ հոգեբանական տրավմա է, չէ, հոգեբանական տրավման է նա, որ հենց մի երևակայական նաժովկով ուղեղս թիկա-թիկա ես անում, այ հետ։ Հերացի լավ, հիլա մի քիչ քնե։ Չէ, չէ, արի մի քիչ խախանենք, արի մի քիչ քոլոլանենք։ Խելոք, դեն է քինա։ Ապեր մի քիչ ձեր վախտվա նոր տարվա տոներից պատմի, էլի։ Պա, ուզում ես դաժան, կլինի դաժան։ Կարաս ասես իմ մանկության ամենալավ նվերը, որ ստացել եմ, որնալ է։ Որը ապե։ Ոչ մինը, որովհետև ձմեր պապը կամ միշտ տոպրակով մանդարիներ պիրեմ, կամ էլ էլի մանդարիներ պիրեմ, միջին լավագույն դեմքը մի 2-3 հատ կաֆե։ Այ չա թյլա, բայց դե մեր վաղթը ավելի լավն էր, ղիամաթը էր, պակաս պրատ էր, բայց են վաղթ ավելի լավն էր, ով էր տանը մնըմ, տնետ ունանիլով մանինք կյալի դասարան իրեխանցով սեհլիկացած, հյուրիկի նման ամեն սուտի պենի վրա ծիծաղը մի։ Բա, տրահմար, ապապան քեզ ասեմ սեհլիկ թյլա։ Են վաղթերը դե սեհլիկի, հմի այլանդակ ձևի լուրջ օգմի է, բայց ու նամակ ես գրել ձմեր պապին։ Հը, ինչ ես ուզել։ Ասել եմ քուսրտով ձմեր պապ ջան, ինչ ուզում ես ինձ մար կպիրես։ Ասել եմ պիրես էլ ոչ, ջանդ սաղլի։ Հլա թյլին մտի կարա։ Այգի այդ ոնց ես խոսել այդ մարդու հետ։ Ա, դե էրքով զրից եմ արել էլի, տնավարի գրել եմ։ Ապեր տատիկ ինչ ես տեսել։ Կարծում եմ պատի տակի նստած տիր է վաղուտը։ Տատի, հե տատի, տատի ջանի, տատի, ենքու համով դոլմիցը պթաթիլ չտես ես տարի։ Վի չէ, ցավդ տանեմ, ես զեհլա չունեմ, մերդ կպթաթի։ Բա, ադե չէ, չէ, ես քու պթաթած դոլմեն եմ ուզում։ Վի ցավդ տանեմ, հավես չունեմ, ես քեզ մհար թխված կթխեմ։ Վախ, նամակ ես գիրել ձմեր պապիկին, ցավդ տանեմ։ Հո, դենամ հլա ինչ կպիրի։ Մի տեսակ անբացատրելի ջերմ սպասումով եմ լցված, տատիկ իմ սիրասուն։ Դրսում ձմեր է, բայց շատ լուսավոր է, այսօր ինչ օր է ասա, սպասում են տես այս աշխարհում բոլորը, այսօր ինչ օր է ասա, Լանդի, Էլիսիա սկսեց իր փիսիկ երգերը երգիլը։ Փիսիկ չի, ամանորյա կլասիկ տոնական երգերից է։ Այ ես քու կլասիկ ինչն եմ ասել, նամակ ես գրել ձմեր պապին։ Հա, հացը պատրաստ է, եկեք հաց ուտենք։ Դենանք հլա ինչ ես եփել։ Ահա, աշխարհի առևտուրն արած էլի վեր միշել ենք ուտամ։ Բա սաղ առևտուրը ուտենք վեկենանք, էդ ինչ կտերնա։ Ես ես ինչ ա կախարած ստեղ, ես ա ինձ մարձմեր պապը պիրել։ Բա ես ինչ ա, չեմ ուզում, սա չեմ ուզում, ձմեր պապի արի տարես գունդը։ Ալակոտ ինչը տանի էդ իմնա, ես եմ կախարել, որ բոքսի տանձիկ խաղադեմ։ Բա իմ համար ինչ ա պիրել։ Բայց ինչ չեմ գիտա։ Բարև ձեզ, կարող այմ անակ ձմեր պապը իմ համար ինչ է բերել։ Ճիշտն ասած, ձեր անունով ինչ-որ բան ենք ստացել, բայց արկղը դեռ չենք բացել։ Ճիշտ է կարել, ես կգամ կբացեմ, չբացեք, ես կբացեմ։ Պապա… Հա,
Ձմեր պապը իմ համար նվերաբերել, բայց հլա չեմ բացել։ Բա քենապյաց հարավում ես սպասեմ։ Ա, ես ինձ սիրտս անհանգիստ է։ Տատի, հաջան։ Տատի, ձմեր պապը իմ համար ինչ որ բան ա բերել, գնում եմ բացեմ։ Հաց ավատ տանեմ, քենապյաց հարա մենք էլ ուր խանանք։ Ա, տատի, սիրտս հուշում ա, որ ինչ որ լավ պյան դիլիլ մեջ։ Ուի խաքի թոլլեմ։ Ուի մենակ թե պիրաց լիրը խիսնվերը, մենակ թե պիրաց լի, աշխարքի չապ շնորակալ կլենք ձմեր պապի։ Այս ինչ դհլից են ա, ես ինչ ա, այ տղա, էյ, հայախ չի ուրա են լակոտը։ Գիտեմ չեմ, ստեղ եկել։ Եկան ասեցին ինչ որ պասիլ կայա եկել, ինչ ա եկել, ես ինչ դհլից են ա է։ Բան, են ինքը չի աղջի։ Ինքնա, ինքնա։ Են ինչ դհլա ծերին։ Երևի ձմեր պապնա պիրել։ Պահորը սարև, նյուժելի, նյուժելի պրծանք, արա, կիլուխս պտտվեց մի բաժակ ճուրպի։ Ես ա պիրեմ։ Հա, ինքնա էլի, հա էլի, հա, բրծանք, բրծանք, ջան, ջան։ Հոպա, ջան եմ ասել արդեն դհել ունեմ, ձմեր պապի, ե լուբլու տիբյա։ Ձմեր պապի, բա ես ոնց լուբլու տիբյա, բրծանք է, բրծանք, ջան։ Հայախ չի բրծանք է։ Էլ ասիլ մի, ես համ ուրխացել եմ համ տխրել։ Խիես տխրել։ Բա Սերյանին պրծավ։ Այս կականից աղջի, հա դե բա ինչ անենք, մի պրծանք էդ գլխացավանքից, ուր աղջես։ Ուրախ։ Դե ուրեմը մի հատ համ կոֆե տրու խմենք, համ էլ վայելենք մեր դհլչու կատարումները։ Բա մի հետ էլ տյու տրու, էլի կոֆե, տյու էլի։ Սպասի բաբա գրի մի կանիլ, մի հատ դհլ նվակեմ վայելեք։ Նվակի, նվակի, շուտ արա, նվակի, դավայ։ Բայց ստեղ չնվակես, էն մի գրաղին նվակի, գլուխներ ուստանես ոչ։ Արի ցավը տանեմ, արի քինա համ նվակի, համ ես լսեմ ոնց ես նվակում։ Տատի, արի մի հատ ցույց տամ տես ոնց եմ նվակում։ Պահո, պահո, դե արի ես զվուկի տակին ապրի, թու հա։ Հայախչի, ձմեր պապը որ նվեր է տալիս, անվերադարձ ա տալի։ Հա, քաշվեցինք։ Հերիք արա!